Այսօր մեկնում եմ Բրյուսելից, տեղափոխվելու եմ Վարշավա, հետո այնտեղից Ուկրաինա։ Հրաժեշտ տալով Բելգիային մտածում եմ այս փոքր դասական մի եվրոպական երկրի մասին, որը պառակտված է խորապես կազմված լինելով երկու փոքրամասնություններից, որոնք միասին հոլանդացիները, ֆլամանցիները եւ ֆրանսիացիները, վալոնները դարերով ապրում են իրար կողքի եւ իրար տանել չեն կարող, մեկը կաթոլիկ, մյուսը բողոքական։ Այնուամենայնիվ իրենց հաջողվեց ստեղծել Եվրոպայի կենտրոնում մի այսպիսի չքնաղ երկիր, որը հիմա բոլորովին այլ եւ շատ կարեւոր դերակատարում է ստացել, իր մեջ միավորելով Եվրոպան, եվրոպական գլխավոր ինստիտուտները, Եվրոպական խորհրդարանը, Եվրոպական միության գլխավոր կառույցները։ Եվրոպայի պես միասին գտնվում է այս երկիրը երկընտրանքի առաջ, ինչպիսին է լինելու Բելգիան, ինչպիսին է լինելու Եվրոպան, միգրանտների երկիր, թե ազգային եվրոպական մի նախագծի։ Մենք շատ բան ունենք սովորելու այստեղից եւ շատ բան ունենք տալու Եվրոպային։